Ահատ օր Սասնա ծռեր Խմբագրեց պրոֆեսոր Մանուկ Աբեղյանը Աշխատակցությամբ Կարապետ Մելիք Օհանջանյանի Եպատում Դավիթ եւ Մհեր Պատմեց Մոկացի Հովանը Գրի առավ Գարեգին Հովսեփյանը Մհեր Դառնամ զողորմին կտամ իմ խերիկ Դավթին որընձի կարքից մարդ դարձա վար աղշրին։ Շատ խիլքիրն էլ ընձը սովրացծուց, իսականչ չդրը իմ խոր խոսքին։ Դառնամ զողորմին կտամ են մերիկ խանդուտ խաթունին, յոթ ամիս ընձը շախից բարյուս սրտին։ Դավիթ ըզմհեր կարքից, ըզմհեր ուր նշանած, Հադրբեջանար ճամպախ ճամպխից։ Հադրբեջան կինաց թակավուրութին առից թակավուր նստավ։ Ելավ բարիտ ու Գյուրջիստան առից կինաց Թուրքիստան։ Հիտ դարձավ եգավ ուրտեղ նստավ։ Էդ էրգրքիր ելավ զամեն խարջդար։ Են ու սիրեցին։ Յոթ տարի են տեղ թակավուրութին նստավ։ Ձենով հվանելավ թուղթ ճամխեց թախ մհեր եսած մհեր, կուս պատնը ասկագան տղեք ելածին, կդրջացած եգած սասմակյախքի դավին կենին։ Իս չիմ կերի, իմ կված չի հաղթը, կլնիս կկյաս խասնիս։ Մհեր եսած այկնիկ, կարնիս զիմքյուրս, դուր կտնիս էստեղ կմնա։ Ինչ փալավանք տիր կկյան, գյորս կտեսնին վերտրան, քեզի նեղութին չինի տա։ Կասին մհեր տան քինուկի, ելավ բարիտ ու սասմա քյաղակ եկավ, որ եկավ սասմա քյաղքին մոտ խասցավ, ելած տժարացավ։ Հիրիկվան վխտին էր, խրողբեր տյուր շինիր էր քինուկ երկանչից, խերախուտ խրողբեր, վիրիլի, Քյուքինուց վիրիլի, ախ հալա վիրիլի։ Ձեն ընկավ խրողբոր ականչ մանչ քինուն եսած, մեկ պարակ ձեն եկավ դիբավ ականչիս, իմ խուր քինու մեջ են զարգավ, կնիկ եսաց այդ ճանըմ ինչ ձեն, եսաց սասմա տունի, դյուր շինիրիս, հալա կվախանաս, խրողբեր եսաց հալբատ կվախանամ, Ծիրացիր իմ, իմ ազգական մոտ ես զադնացած, տիրմ էլ կինաց հերցի վերականչից, խերախուտ խրողբեր վիրիլի, իմ թակավորութին կեդին իմ տրի, քաղաք իմ գյորզին թասլիմ իմերի, իմ գյորզ Գյուրջու աղջկան թասլիմ իմերի, խրողբեր Վազից կինաց մհերի քլող պակնից եսած, դու ինչ չխիս տասնի մերի, քու թակավորութին թողի եկի, եսած իս անցկունի մեկի մեկ աստված խաբարիլի մեկ հրիշտակ, եսած քու գրս տոր տրիրիս նշան ինչկը, եսած ճավահիր քարգո իրիսին, ինչ արև տպնը լուս կդա, մարդ չն կշի վարիմ տրան, Ինչ հիրիկուն կկյա եսաց, մեղրե մումիր կվարին, էլի լուս կտա, չըն կխշի կշի, եսաց դու խազար պարով եկար, եսաց ինս գիդիմ կուխեր թավթի տեղ կբրնիս, եսաց ովնիք են է պանգը կստա, եսաց գուս պատնի թորնիր նին եսաց, չուրս թորին, չուրսն էլ նման կտան գազան, Եսաց իսեր թամ եսաց չուրսին էլ կպրնիմ կպիրիմ, կսպանիմ թիքի խամար պիրիմ, եսաց հերկվից մեկ արա յասպանը յապիրը։ Մհերն էլ խալիսուն էլ ավ, զուրձին խեցավ, կշից կինաց լորադաշտ, լորադաշտ եսավ կուս պատնը երգում մից տղեն եկավ, Եհենունց ճակ տիրկավանը, որնի թալիցին եկավ կպավ քյուրիկ ճալալը ոտած սամին, ելավաս թուրկեցագին զարգից, կես կտրավ կես մնաց յուվդին,
Ելավ զերկու տղեն էլ բռնից կապից առից իպի խրող պորկուշտ, Քյուրիկ Ջալալին ես ոտ վիրուց եսաց, էդ ինչ իլիկուցի ու ոտաց, աչկից տեսավ կյո նետը կտուր կյո մեջնը, ելավ իպի աղկուտ, ըս մրութ խալից ելից ենու սմի պրին, ժրավ ելավ կյանց, առաջ աղեք, եղ խանիպի ես կուսպատն երկու տղեն, մին պնչից տրան էյան, մեկ էյան, եսաց խրող պեր, էլ կան թիչկան, եսաց երկու տղա էլ կան, կյանց ես երկու շատ գազանին երկուս, եսունք չոք կնիկնիցին, երկուս չոք, Մսրակ հաղակ դենին են երգուս, եսունք տեսին զավթաց, ենունք դենին զավթաց, ելավ սուրցին խեցավ կիշից կինաց, Մսրակ հաղակ դեն ընցավ, ընցավ դեն կինաց տեսավ, որ է դերկու տղենելած կյարսուն տևի խիտ կանգնիր, իրանց խեցնելու ծինել տավայի, կինաց են դեղ, էդ կյարսուն վերգու հերչիվ մհերին եգան, Բարևիտու բարիվարին, բարիվարնելու հիտիվասին, մենք կարսուն վերգույինք աղպերինք, դունել ըլնիս մի աղպեր, ըլնինք կարսուն վիրեք աղպեր, եսաց իսկ ըլնիմ ծիխետ աղպեր, համա եսաց ձե ասկ որ տեղացի, եսաց մի ասկ որ կա Հալաբայի, Հալաբա քաղքը թագավորը Թորնիրնինք, եսաց ինչու աբա քաղաք չեք նստը, եսաց մեզի մեկ քուր կա քաղաք, Են հյուրս մի ճամպխիրի, ես ատիխ նստիրինք, մեկ հյուր թակավորութին կենը։ Ես աստյուկը կեք ընձը շանք տվեք, տեսնա մի ինչ տարս կյուրը, որ թակավորութին կենը։ Ելան կարսուն իրի քովել կացին տախ իրանց կյուր։ Ելան կացին ճամպախ կես ելավ։ Կուս բադնա ազգական երկու պալիվան կեն խատ կարսուն տիվիրուն։ Ելան չոքվան ասին մինք չինք իկյա։ Ելան կյացին Հալաբա քաղաք, խասան բեր քարսուն տև, տեսան, որ մարդ չկա քաղաք, ինսան չկա, ավիր, յարաբես ինչ թակավորութինը, որ մարդ չկա եսաց, գինաց մտավ մեկ օթախ մեջ, տեսավ, որ քարսուն կանթեն պղին ձմկա էդատեղ, եսաց, Մի քարսուն աղբերինք, երթանք սար, մեկ-մեկ վերու ոչխար բիրինք, ենինք խորոված ուտինք, չուր թակավյուր կյա տեսնանք։ Ելան կյացին սար, մեշեն, ամեն մեկ վերու ոչխար բիրին, զինիցին, մուրդիցին, լծին մանչ պղնցին, ենտեղ ահագին ալրը ամբարգա, ելավ եսաց, Մեկ մեմ ոտեն խմուր ենը, մեկն էլ էրթա պետ պիրը, որ պուրվարինք խած տխինք, մեկն էլ էստեղ մի սիպի։ Մեկ էլ նիր եսաց, էրթանք դաշտի մեջ կան կյանք, դոշման մարդ չկյա, միզի զարարըմ տա։ Մեր եսաց, իս խմուր կեն իմ խած կտխիմ, մեկ աղպեր եսաց, իսկ էրթամ մերին, պետ կպիրիմ, պուր կվարիմ, Մեկ էլ նեսաց իսկ երթամ գիտուց առու գխանիմ ջուր կպիրիմ։ Ելավ գինաց գիտուց առու գխանը ջուր պիրի, իսկի ջուր Հալաբա վերա չեր գնդնը, ինչ որ կեր խորու ջուր էր։ Մհեր ընդեղ խմուր էրավ, տաշ ճիվալ, ալր էրավ խմուր։ Մեկն էլ գինաց մերին, տաս արաբա ցախ շլկի ծառի ծիպի։ Մեկն էլ գինաց տաս փախ ջուր կապի ծառուն վե եկավ, մեր փուր վարից, խացտխից, խացտխիցին, պրծան, աստուր շինիցին, դրան նստան։ Ասին, մեր, դու տրան կնստիս, մինք պիրատի աղբերինք, մի չուչ աղբեր դույս, եսօր դու պախը կանուխ մինք կպախինք, մինք երթանք չայիր ձյանք խաղցցինք, մեր, Ենդեղ նստուկի, տեսավ մեկ բանցր պարավը մեկավ, եսաց բարիվ կի քեր ու տղա, մհեր զարմացավ եսաց, ինչ կասես քյար կնիկ, եսաց խոքուտ կուրբանիմ, ես երկու օրգա թոնիր չմ վարի, կացիր էր սար բանջրի մկա, քաղցացիր իմ եսաց,
մեկը դուր խաստու տանի մուտիմ։ Ես ած վայ դու պարով եկար կերկնիկ, դու պարով եկար արկի պալնիս, կինա դուր բաց խաստ խուկի, միսի պուկի, կանիմ կերիս կի դարձի էրի։ Պալնիս արից կինաց դու ռեպաց նստավեն դիխ։ Արից խացու դիլ, մեկ դորեմ հուշացավ։ Մեր եսատ ճանը մեզ ացելնի մեր թամ հիտիվ միավիլ պան չենը։ Ելավ կինաց տեսա վետա տաշ չիվալ ալրը խաց պիրադի կիրիր, ետա տաս կանթեն պղնձը միս պիրադի կիրիրը նստիրը։ Եգավ եսաց կյար կնիկ, խացիր որ տեղնի։ Եսաց մերնի իմքի, մեկ պուր խաց կեր եստեղ երկու օրկի էր սար քաղցած էր, եկի եստեղ պիրադը կերա, հալա չկշտացա էլ եսաց։ Եսաց վայ մարդակիր պարավ, ինչ կասին եսի, առակավ մհեր մեկ ճալախտրիկ եսար, ճալախտրիկ ինչ եսար կելող տեղեն թրավ, ելավ նստավ շատ կասապատ էրավ եսաց, աղբեր կիրս անոթի մնացին, մնաց հիրիկվան աղբեր կիր եկան են դեղ իրանց քյուրոջ կելող տեսան։ Իրանց քյուրոջ բան գիտեն, ամա մհեր չեր, գիտը միամիտ էր, ասին մհեր դյուր բաց էր թանք խաց ուտինք, եսաց ինչ խաց ուտիք, իսեքի եստեղ թակավուրութին չտեսա, մեկ մարդակիր պարավ տեսա, եսաց ինչ էր իր պարվուխիտ, եսաց սպանեցը, կելող կադրիրիմ եստեղ թալիրիմ, եսաց որ դու խարցնիս եսաց, մի քյուր ինչ մորից ելավ մարդակիր էր, մի խերն էլ, մի մերն էլ ենի կիրի, եսա կյախքի միլատ պիրատի ենի կիրի, չուր մսր կիրի եսաց, մեկ ատամ հալաբա չուր մսր ավիրի իրի, էդա կարսուն մարդն էլ եկան, մհերի ոտու ձեր պակնիցին, ասին մինք չինք կերի էդ պարվուն հաղթը, խերանական կաղակարնը, ետ հաբովս կի պիրինք են ու սպանիլու, էր երկու մարդն են ու հախուն չոգվան պախան, եսաց կուզիս կաղքի թակավուրութին ար, մինք ու ծարեն, մինչի որ մերնիլուն, իս ձենե պան չեմ ուզի, ոչ թակաբուր կլնիմ, ոչ կյախքի տեր կլնիմ, ամա ցենեք ուզիմ, մեկն թակաբուր նստի եստեղ, մնացած խատ ծիկյան էրթանք, Բաղդադա քաղաք տեսնանք, իմ խրողբոր կերեզման եսաց կյո Բաղդադա քաղաքն։ Ինչ Բաղդասար պղնձե քաղքին եկիր էր, կացիր էր ենտեղ մերիր էր, քաղաք շինիր էր, անուն թրիր էր Բաղդադ, զինք Բաղդասար էր, քարսունով էլան կյացին Բաղդադա քաղաք խասան, տեսան, որ քաղաք շինուգը, թակմիլ դրուգը, որ խասան տեսան մեկ ծրունուկ մարդ ենտեղ նստուգը, խարցնիցին ասին ինչ կա Բաղդադա քաղաք, Բաղդադա թակավուր որ մեկնը, ասաց, իս թակավուր չեմ ճանչնա, ամակասին թակավուր խալիֆի թորնիրնին, եսաց դու Բաղդասարը կերեզման ընձը շանք տաս, եսաց իշ չեմ կերի շանք տա, թակավուրու ոտախը թեմնի, էդիք էլավ կաս դերավ թակավուրու ոտախին, գինաց տեսավ են յանեն թակավուր զինք ոտախեն եչավ տակ, եչավ տակ կանգնավ իրիշկից էտա մարդուն, շատ վախացավ, կանչից եսաց դու ինչ մարդիսի մոտախը հերչիվ կանգը կես, դու չես գիտե, ես ինչ մարդիմ, մհերն իմ, սասմատնեն իմ, եսաց հո, միտ կերավ զինք եսաց, մի թվականը մեջ կա սասմատնեն մեկ մարդ տկյա եստեղ, եսա կյաղակ մի ծերնեն արնը, զինք, որ լսավ էդա խոսքիր, ահ դերավ եսաց, կյաղակ ու ծերնեն չեմ խլը, Բաղդասար մի ազգենի, սասման տնենի, հենու կերեզման ընձը շանք կտաս, շանքի դու տարավ են տեղ տեսավ։
մհերցյուց իջավ փախչի մեջ, կերեսմնին երգրպագութին է դու աղոտ կերավ, ինչ աղոտ կերիրը ձերն էլ զարգիր վարքարին տեղ կերևա։ Թագավոր ասաց, ես քաղաք նստիրի մամա դադարանք չունիմ, շատ կռիվ կկյա վերես, ասաց ովնի կռիվ կկյա քուբերեն, ասաց մեկ դիվը զինքն էլ չոլախի մեկ ձեռնեն, քարսուն մարդ էլ խիտ։ Մեր էլավ ուրպատոր ուր քարսուն տևարից գինաց հիտիվ կուպ դիվուն, էլան մեկավոր ճամբախկյացին, կուպ դիվ էնենց կավատ ուներ, մեծ ձեռնով ըս չախչի քար գթալեր, մեկավոր ճամբախ կերտեր, քանի մոր գթալեր, մհեր ագան չերենի։ Գիրաց խասավ, կուպ դիվ գինաց մտավ մղազեն, շատ մեծ երկնը, որ 10,000 ողջար լցիս հալալիկ չենը։ Ինչ խասավ վերտրան, են ուր խուտ նարից եսաց, «Ոյ, եսի Բաղդասարի խուտն եկավ, կսպանը, Սասմատան խուտնը, գլող տրից հախուպ պարկավ խիվանդ»։ Եդել ասաց, «Դև, ի՞նչ կխեցաս, ասաց արիվու հերչիվ շատ իմ քնի կլոխս կցավը կխեցամ»։ Ասաց «Մխեցա, դու սուտ խիվանդիս»։ Ասաց «Իլիթ դարիք տիս կրվինք»։ Ասաց «Իս կրիվ չէ մենի»։ Զատնու քարով մնակ կրիվ կաներ, թուր չուներ։ Դավիթ ընկավ մի տեսած իմ խերընձը ոսյաթերի, հիշա իմ խացնը կինին տեր կենթանին, մարութապան ծրաստվարածին, խաչ պատրազին վերի մաչ թիվին։ Դե վելաց եսաց, դու հիշացիր խացնի կինին, դուն Բաղդասարի տղենիս։ Եսաց իշ չիմ Բաղդասարի տղեն, իս մհերն իմ Դավթի տղեն։ Ինչ ասաց Դավթի տղա մհերն իմ, դև վի կանգնավ, իրիք սհատ կարվտան իրարուխիտ, ես զար ասկուպ դիվու կելող կտրից։ Խասավ ենդեղ էդա քարսուն տսպաներ, շուրիր խանին տեսավ որ աղջիկին, ամեն իրանց խերանական անուն տվին, ամեն մեկ թագավորի աղջիկին, արիձս քարսուն աղջիկ, արիձս կուպ դիվու կելող, խարից իպի դու Բաղդադա թագավրին ասաց, «Քու դուշման սպանըցը արխային թագավորութին էրա»։ Ասաց «Որ դու սպանիցըր թագավորութին քունը, քի վայելի»։ Ասաց «Չէ, իս Դավթի տղեն մհերն իմ, իս չիմ կերի եստեղ նստը, նա ժառանգ կա ընձը, նա մախ ունիմ, աբա ինչ կուզիս ասատամ»։ Ասաց «Ընձը ունիմ քարսուն աղբեր, էդա քարսուն աղջիկ քարսուն տերտեր պտի փիրիս էստեղ, մեկ եկեղեցի շինիս կարքիս վերենքտիր»։ Բաղդասարը գերեզմնի վերա քարսուն խուրան ժամ շինիցին, անուն դրին Սպ Սարգիս։ Մկայել անուն Սպ Սարգիսը, քարսուն տերտեր քարսուն աղջիկ պսակիցին մհերը աղբիրներու վերա։ Թագավոր ընտեղ ասաց «Մհեր, քու աղբիրներ պսակիցըր, մի աղջիկ ունիմ տամքի»։ Ասաց «Իս չի մուզը, մի կնիկ ունիմ քո Գյուրջիստան»։ Ինկավ միտ կնիկ ասաց «Վայ, ես էլ կնկա տերիմ»։ Ելավարից ուր քարսուն աղբեր դարձան եկան Հալաբ, մեկ աղբեր նստավ Հալաբա քաղաք թագավոր, մեկ էլ էլան կացին Մաքամադին։ Ընդեղ բռնիցին երկու աղբեր, գուսպատնի թորնիր ենունց աս կտրիցին, գյորիցին ընդեղ անուն տրին Մաքամադին։ Մեր էլավ եկավ Ջզիրու քաղաք, Ջզիրու քաղաք մեկ գիտ կա անուն, Ջզիրու շատ կլնը, որ խարիր քարսուն գիտ իրարու խարնվը գլնը մեկ գիտ, էդ գիտ իրիկ անգամ զեն քաղակավիրից։ Մհեր եկավ ենտեղ
մեկ մի ծահագին քարիպի կցից քախքի քամա գիտու մեջ, գիտ էլավ երկու ճող, մեկ ճող են յանեն կիա, մեկ են, էլ քաղաք չի ավիրի, բրջա բալակն էլ վար են քարին շինից, իսկի ավիրիլ չկա են բիրտին, համա մեկ ժամանակ տլնը ակն անանին, տավրի քաղաքն ջզիրին. Մեհեր էլավ եգավ սասմատուն, եգավ տեսավ խրողբեր մեռածի, գինա ծենով հվանի կերես մնը վերա էսաց, խերախուտ խրողբեր վիրիլի, դյունել վիրիլի, երկու անգամ էտենց կանչից, երկու անգամ որ էսենց կանչից, ծեն էլավ կերես մնեն էսաց, գինա մատ քուխեր, բան չունիմ, էլավ գինաց վար թավթի կերես մնին, գինաց թավթը կերես մնի վերա, տկանչեր չկանչից, դարձավ հիտ, կնիկ միտին գավ, դարձավ եկավը սին խեցավ քիշից գինաց Ադրբեջան, գինաց տեսավ գյորզ ինչը տրիր էր, են տարս մնացիր էր, մարդ չեր կյացի ենտեղ, քաղաքն էլ ավիր էր, մարդ չկա, գինաց ուրտուն մտավ տեսավ կնիկ ուր թախտին մեռիրի, ձեր էթու կնկան ձեր տեսավ գիրուկ թուխտըմ կա մեջ, էսաց քենեկը խնդրիմ ինչ ժամանակ դուկյաս ըզը տեսնաս, ընձը տանիս սասում խանդուտ խաթնը կուշտ թաղիս, էս կրապաշտ խողը մեջ չթորգիս, ելավ էբարձզ մարմին առից տարավ սասմատուն, գերզման շինից խանդուտ խատնակուշտ թաղից, էլավ քյարսուն պատարակ է տու ինիլ, սասմատուն քանիմը որ մեռածք են պիրադին պատարակ երավ, սասմատն են էլավ խեցավ ուրցին եկավ վանակ հաղակ խասավ, վանակ հար մկայերկու թարանջակա, կասին քյուրիկ ճալալու ոտած տեղնի, ենտեղ վանակ հարի տեր եկավ հերչիվ էսաց, էստեղ քյուտեղ չի, աստուցա դարձի գինա, դարձավ գինաց վարխոր գերզմնին կանչից խերիկ, վիրիլի, խերիկ, վիրիլի, ախ հլատգո վիրիլի, սասման տնեն պեպարի միլի, ախ հլա պեպարի միլի, խերիկ վիրիլի, խերիկ վիրիլի, ախ շրքիրիսին պեպարի մնացի, խորք երս մնեն ձեն է կավեսաց, թապի մազնի մուրուսես, գյացի մջալնի ձերնես, էսաց խերիկ վիրիլի, խերիկ վիրիլի, կուանուշ խուտուն պապակ մնացը, կուանուշ խոսքերուտ կարոտ մնացը, ենքան մնակ աղշար կացը, էսաց գինա հալաբակ հաղակ, քու խալց թխուկը, քու եմակ իպուգը, էսաց հալաբակ հաղակ պայ չունիմ, իմ բար ու պայ ծախիրիմ, իմ խուսք ու խաբար տվիրիմ, հալաբակ հաղակ չի մերթա, գինաց վար մոր կերս մնին էսաց մերիկ վիրիլի, մերիկ վիրիլի, իս իմ քու ծծի որդին, յոթ ամիս ընձը շախիրիս վար քու սրտին, շատ տանջանքիս քեշի վար աստան որին, շատ մանի մեկի աղշար շիվարի մանեկի, չտեսաք հուպես քաղցրիկ մերիկ վար աղշրին, էսաց բոլի կանկյաս վար դունիին, բոլի կանկյաս վար դունիին, միր վիրջ մերնիլնի, էսաց մերնիլ չունիմ վար դունիին, անժառանգ անմախիմ, մերնիլ չունիմ վար դունիին, էսաց գինա վանակ հաղակ, քուխած թխուկը, քու եմագ եպուգը, մինչիվ օրըն դատաստան, էլավ գինաց խասավ ոստանակապան, որ խասավ ոստանակապան, ենտեղեն մեկ իշխան կեր, կապ է թալ
աս մհեր կապից, մհեր ձյով ինգավ կապ։ Ձին ինգավ կապ, զինք դարձավ եկավ տախ մոր գերզման, խոր կինաց եսաց մերիկ վիրիլի, մերիկ վիրիլի, ոստանակապան քյուրիկ ճալալին կապ ինգի, եսաց հիշայի մսխաց նկինին, տեր կենթանին, մարութապանցր աստվարածին, խաչ պադրազին վերմը հերաչ թիվին, քեշը ստուրնը կեցակին, կզարգի սխրաբակապանին, համ կկտրիր ըզերկաթը զոսկին, տկերթաս խատ քուխացին։ Դարձավ կինաց խասավ ոստանակապան եսաց, հիշա իմ խացնը կինին տեր կենթանին մարութապանցր աստվարածին, խաչ պատրազին վերի մաչ թիվին, զարգից կտրիցը զարծատը զոսկին, բլավից մաչ խող ու քարին ազադից քյուրիկ ճալալին։ Ելավ խեցավ խասավ վանադաշտ, վանադաշտեն իրիշկից տեսավ մեկ ագրավ կերգը խուսեր, նետանե գարից եզար դիպավ ագրավին, ագրավ պիրին դարելավ, ագրավ պախավ ենիկ ծին կշից հիտիվ կինաց, խասավ մեկ կյար, տեսավ որ պացի, մաղազայի, տեսավ ագրավ մտավ մաղազեն, զինգը սին դարձուց հիտիվանց վար խողուն, ինչ դարձուց էլ ձիու ոտ չդադրա վար խողուն, կթաղվեր, որ կես որ էր, կանի կշից ձին թաղվավ մինչիվ հիրիկվան։ Աս ձինարից կաշից մղազեն եսաց, խլիսուն լուսնա լնի մեր թամ։ Խիտ, որ մտավ են տեղ, ձիուց իչավ տակ, զուր ձին կապից դու ռեկավ իրար մնաց մեջ։ Էլ դուշ չելավ, էլ աստված ամր չերա, որ գերդուս, մնաց են դեղ, մինչիվ աղշրքի վերջին խող կկվը, ձիհու ոտաց տակ դայամիշ կլնը։ Տարին մեկ անգամ հերը տուրկ բացվը, են ժամանակ ինչ Երուսաղեմ լուս կկաթը, են հերի տուրկ բացվը, են էլ ինչ կխամար կպացվը, աստծու խաթրը խամար, մանանա երգնուց կթապը են դեղ, ինքն էլ կուտը, ուրցին էլ կուտը, տարին մեկ անգամ կուտին էլ չին կեղծանա, են տեղաց անուն էլ ագրավու քյար կասին, ինչ ագրավ մտավ են դեղ, են դիմաց կասին ագրաբուքյար, տարին մեկ ամիս, գիլան ամիս, են քարից են ուծի ու շեր կտատյուս, կարմիր կիրակին հիրիկվան պատարակ որ կլնը, են հիրիկվան մեկ մարդ ուրախչկան կասը, հիլիկինաժամ մում կպը օխնուկ կրա գարբի, աղջիկ կլնտյուս կիրիշկը կտեսնա էդա քարեն ճրակի բուղ կլնը, էդ աղջիկ ելավ կինաց են ումուտով թիժամնի, մտավ են տեղ աշճրակ կպուց, դարձավ տկեր, դուր եկավ իրար, աղջիկ մնաց են տեղ, տեսավ, որ երգնուց մանանայիկի, մհերն էլ առից կերավ, ձին էլ, աղջիկն էլ, էլ չկյաղցացան մինչիվ տարին թմմավ, են ավուր օր, ինչ տարին թմմավ, աղջիկ աշճրակ կպուց, ինչ դուր բացվավ, էլավ դուս, ճրակ առից եկավ տուն, խեր եսաց աղջիկ, եսիկ տարին թմմավ դու հուր երկացի, աղջիկ եսաց խերիկ, չէ ես նուր կացի, ճրակ կպուցիր դարձիր իմ, իսկի չիմ նստիր են տեղ, եսաց են տուն ինչ դու կացիր ով կեր, եսաց մեկ մարդ էր ուր ձին, եսաց են տրան վերա ինչ կեր, եսաց մեկ կյոքվծար կեր, ել բան չկեր,
նուր թարի պերավ եսաց, երգնուց մեկ կոլորակ բան կգեր, իսկերա, նա իսկը կաղցանար, նա են։ Աղջիկ տարին մնաց կաղցած, էլ զատ չկերավ, կուշտ էր, նուր գիցան թե մհերնը ուրձին։